Երկրաշարժ ֆիլմի ցուցադրությունից հետո այն շարունակում է քննարկվել կինոսերների շրջանում։ Ուսանողները հանդիպել են ֆիլմի գլխավոր դերակատարների հետ։ Քննարկվել են նաև համացանցում տեղ գտած սուր կարծիքները։ 5P Production-ի նախաձեռնությամբ դեկտեմբերի 23-ին հայկական բարեգործական ընդհանուր միության դահլիճում միանգամից երկու իրադարձություններ, երկուսն էլ նվիրված Գյումրի քաղաքին։ Ցուցասրահում անցկացվեց Բերտա Մարտիրոսյանի Գյումրին այսօր խորագիրը կրող հեղինակային լուսանկարների ֆոտո ցուցահանդեսը, որտեղ ներկայացված էր ժամանակակից Գյումրին։ Ցուցահանդեսի նպատակը ցույց տալ, թե Գյումրին այսօր ինչ վիճակում է, եւ ցույց են տրվել Բերտա Մարտիրոսյանի նկարների մի շարքը, որը շատ հետաքրքիր էր եւ շատ բազմազան տեսք ուներ։ Իսկ դահլիճում հատուկ ուսանողների համար անվճար ցուցադրվեց ռեժիսոր Սարիկ Անդրեասյանի երկրաշարժ ֆիլմը։ Քանի որ մենք ինքներս էլ ուսանողներ էինք, ավելի շատ էինք հասկանում, թե ուսանողները ինչի կարիք ունեն, եւ ֆիլմի անվճար դիտումը այս դեպքում ինձ թվում է բարենպաստ կլիներ ուսանողների համար, եւ իրենք ավելի շատ բան կսովորեին եւ մի բան էլ կիմանային, թե ինչպիսի պայմաններում է այս ամենի չտեղի ունեցել։ Իսկ ֆիլմի ցուցադրումից հետո ուսանողները դերասաններ Հրանտ Թոխացյանի, Արսեն Գրիգորյանի, Տաթեն Ֆովակիմյանի, ինչպես նաև Երկիչ Երկհան Հայկոյի հետ քննարկեցին ֆիլմը ու ներկայացրեցին իրենց դիտարկումներն ու անգամ մամուլում տեղ գտած սուր քննադատությունները։